Քաղաքի ամենաբարձր կետից Նարեկ Ադամյանը ներկայացնում է հեռուստաաշտարակի լուսավորության նոր համակարգը։ Նախորդ մեկ տարվա ընթացքում աշխատեցինք եւ տեղադրեցինք, հիմա իրանք ծառայում են արդեն մեր հանրությանը։ Երեկոյան այս տեսքն ունի՝ նոր գույներով եւ ժամանակակից։ Լուսավորության նախորդ համակարգի տեղադրումից ավելի քան 10 տարի էր անցել։ Ժամանակն էր առավել գրավիչ լուծումներ ներդնել։ Այս համակարգը այլևս սպառել էր իրեն, դա անզեն աչքով էլ նույնիսկ կարելի էր նկատել, եւ մենք որոշեցինք իրականացնել նոր լուսավորման համակարգի ներդրում, խորհրդակցեցինք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության մեր գործընկերների հետ։ Նոր համակարգն ունի ավելի քան 16,000 գույն եւ գունային գամաներ, նաև շուտով կունենա ինտերակտիվ ձևաչափ։ Մենք մեր քաղաքացիներին ներգրավելու ենք քաղաքի լուսավորության գործում։ Մենք չենք սահմանափակվելու միայն այսպես տեղի կառավարմամբ։ Այս նպատակով շուտով կստեղծվի հավելված, որով քաղաքացիները կարող են ընտրել հեռուստաաշտարակի իրենց նախընտրելի գույները եւ մասնակցել դրա լուսային կառավարմանը։ Հեռուստաաշտարակը կառուցվել է 1974-ից 77 թվականներին եւ փոխարինել է դեռևս 1956-ին կառուցված հին տիպային հեռուստաաշտարակին։ Այժմ այն ապահովում է մեր երկրում հեռուստատեսային եւ ռադիոհաղորդումների ամբողջական սփռումը։ Մոտ 312 մետր բարձրություն ունեցող կառույցը տարիների ընթացքում դարձել է նաև Երևանի խորհրդանիշերից մեկը, ընդգծելով քաղաքի ճարտարապետությունը։ Հետագայում քաղաքացիները կկարողանան նաև այցելել հեռուստաաշտարակ։ Մենք նաև իրեն դիտարկում ենք որպես լենդմարք, որպես մի կառույց, որը հետագայում մեր զբոսաշրջիկների, մեր քաղաքացիների համար բավական տեսարժան վայր է լինելու։ Այսպիսով նպատակ կա մեծացնելու հեռուստաաշտարակի նշանակությունը և այն դարձնելու մայրաքաղաքի զբոսաշրջային կարևոր վայրերից մեկը։